Ողջույն սիրելի հերոստատիտով։ Շարունակում ենք գաղափարից բիզնես սուպերնախագիծը, որն ուղղակի հերոստատեսային հաղորդաշար չէ, այլ ապագայի պլանավորում։ Այո, մենք ունենք այդ հավակնությունը, որ հենց այս տաղավարում կարող է ծնվել մի այնպիսի գաղափար, որը բիզնես դառնալուց բացի կարող է կանխորոշել մեր երկրի ապագան։ Եվ այսպես, նախորդ 3 թողարկումների ընթացքում մենք ծանոթացան գաղափարի փուլում գտնվող շուրջ 40 նախագծերի հետ, դրանցից 18-ի հեղինակները 5 միլիոն դրամաշնոր և իրենց նախագծերի զարգացնելու համար հատուկ ակսելերացիոն դասընթացների մասնակցելու հնարավորություն ստացան։ Առաջին փուլում հաղթողներից քանիսը կվերադառնան նախագիծ, ցույց կտա ժամանակը։ Այսօր մեկնարկում է գաղափարից բիզնես նախագծի երկրորդ փուլը, որտեղ հեռանկարային գաղափարները կստանան 10 միլիոն դրամ։ Լավ գաղափարները հեռանկարայիններից տարբերելու համար մենք ձևավորել ենք ժյուրի, որի կազմում ընդգրկված են սուպեր պրոֆեսիոնալներ։ Ծանոթանանք նրանց հետ։ Արմեն Խերլոպյան, գիտնական և ներդրող, կենսաբժշկական ճարտարագիտության ոլորտի բակալավրի և մագիստրոսի կոչում է ստացել Կոլումբիայի համալսարանում, կենսաֆիզիկայի դոկտորի կոչում է ստացել Կորնելի համալսարանում, Princeton-ի համալսարանում ստաժավորում է անցել, մասնագիտանալով բարձր արտադրողական հաշվարկների և արհեստական ինտելեկտի ոլորտում, որպես գիտնական, խորհրդատվական ծառայություններ է մատուցել մի շարք ընկերությունների, այժմ ներգրավված է NASA-ի կողմից աջակցություն ստացող տիեզերական առողջության ոլորտի ուսումնասիրություններում։ Նարինե Քոտիկյան, SpaceHub ընկերության համահիմնադիր տնօրեն, Startup Grind Հայաստանի տնօրեն, մարքեթինգի, աճի և տեխնոլոգիական պրոդուկտների առևտրայնացման մասնագետ է։ Monitis TeamViewer ընկերությունում հիմնադրել ու ղեկավարել է մարքեթինգի և աճի թիմերը։ Ղեկավարել է Սիլիկոնյան հովտում գործող DevTeam Space ընկերության աճի և զարգացման համաշխարհային թիմը։ Համագործակցել է L'Oreal, Coca-Cola, GlaxoSmithKline, Austrian Airlines, Ferrero Rocher համաշխարհային ընկերությունների հետ։ Դավիթ Սահակյան, Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ, ունի ավելի քան 25 տարվա փորձ բիզնես ռազմավարության և բիզնեսի զարգացման, ֆինանսական կառավարման, բիզնես մոդելավորման, գործընթացների կառավարման և նոր արարությունների զարգացման ոլորտներում։ Ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների տեխնացու է, հայ-ռուսական համալսարանի դոցենտ, վերապատրաստվել է Պիտսբուրգի համալսարանի Կաց բիզնես դպրոցում և Հարվարդի համալսարանի Ջոն Քենեդու անվան կառավարման դպրոցում։ Հիշեցնեմ, որ մենք ժյուրիի երկրորդ խումբ ունենք, որը կազմված է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ներկայացուցիչներից։ Երկու հոգանոց կազմը հետևում է մրցույթին և իր գնահատականը կներկայացնի փակ ծրարով։ Մրցանակային 320 միլիոն դրամից բաժին ստանալու համար մասնակիցները պետք է ժյուրիին համոզեն, որ իրենց նախագիծը ամենալավն է, իսկ մեր ժյուրին հեշտ համոզվողներից չէ, ու գնահատական է տալիս հստակ սահմանված կանոններով։ Մասնակիցների նախնական ընտրությունը կատարվել է Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության սահմանած չափորոշիչներով։ Նախագիծը ներկայացնելու համար յուրաքանչյուր թիմի տրվում է 3 րոպե ժամանակ։ Հաղթողների որոշում է ժյուրին։ Ժյուրին նախագծերը գնահատում է 7 չափորոշիչով։ Գաղափարի համապատասխանությունը մրցույթի նպատակին, գաղափարի նոր արարությունը, գաղափարի իրագործելիությունը և աճի հնարավորությունները, գաղափարի առևտրայնացումը, դրամաշնորային միջոցների ծախսային ուղղվածության, ուղղվածությունների նպատակահարմարությունը, պրոդուկտի ազդեցությունը կայուն զարգացման վրա, թիմը։ Ժյուրիի անդամները թիմերի նախագծերին տալիս են կողմ կամ դեմ գնահատական։ Հաղթող է ճանաչվում այն թիմը, որը ստացել է 3 և ավելի կողմ գնահատական։ Հաղթող կարող են դառնալ 1-ից ավելի թիմեր։ Շուկա մտնելու նպատակով 10 միլիոն դրամաշնորների համար մեր նախագծում կպայքարեն առաջին փուլին չմասնակցած, բայց արդեն իսկ համապատասխան փորձառություն ունեցող ևս 14 թիմեր։ Այս փուլում յուրաքանչյուր թողարկմանը կմասնակցի երկուական թիմ։ Նրանք այժմ մեր սպասասրահում են։ Մինչ առաջին մասնակցին հրավիրելը, ծանոթանանք նրա թիմի հետ։ LikeLocal-ը տուրիստական կազմակերպություն, տուրիստական ստարտափ է, նպատակն է որոշակի փոփոխություններ
թե վարքագծային, թե մտածելակերպի փոփոխություններ բերել տուրիզմի ոլորտ։ Գաղափարը շատ երկար այդպես process է անցել, մինչև որ հասունացել դառել է արդեն բիզնես ու կազմակերպություն։ Կազմակերպությունը արդեն հիմնվեց 2020-ի հունիսի 23-ին, գրանցեցինք Like Local SP-ն։ Մինչ այդ արդեն որոշակի թիմ ունեինք, որոշակի գործողություններ սկսել էինք։ Հիմա մեր թիմը 6 հոգի է, բավական, այսպես ասած, solid թիմ ենք ու բոլորը իրենց գործի հստակ մասնագետները։ Մեր ամբիցիաները միանշանակ շատ մեծ են, շատ ընդգրկուն։ Պլանում ենք հարավարևելյան Ասիայում, տվյալ դեպքում Վիետնամ, Կամբոջա, Թայլանդ, այս 3 երկրներում, բայց աշխարհագրությունը դրանով չի սահմանափակվելու, միանշանակ հա մեր առաջնային, այսպես ասած, էլի թիրախային աշխարհամասերից է Լատինական Ամերիկան, միանշանակ որ ցանկանում ենք այնտեղ լինել։ Հրաշալի մարդիկ ու հրաշալի հավակնություններ։ Տաղավարեմ հրավիրում թիմի ներկայացուցչին, ով եկել է իրենց գաղափարով մեզ հիացնելու։ Դիմավորեք։ Բարև ձեզ։ Ողջույն ձեզ։ Ներկայացեք, խնդրում եմ։ Ես Գևորգ Նեմբաբայան, likelocal.io ստարտափի համահիմնադիր։ Շատ լավ, պատրաստ եք։ Միանշանակ։ Ժամանակը գնաց։ Շնորհակալություն։ Քեզ տեսնեն, Գևորգ։ Likelocal-ը դա ստարտափ է, որը կապ է ստեղծում օտարերկրյա հյուրերի եւ տեղացիների միջեւ։ Ես գրեթե 20 տարի է զբաղվում եմ զբոսաշրջությամբ եւ գիտեմ, որ մենք բոլորս ստեղծում ենք ցուցափեղկեր, այնտեղ տեղադրում ամենահին, ամենաթանկ, ամենամեծը, սակայն դա իրականությունը չէ։ Եվ դա չի օգնում հյուրերին ինտեգրվել համայնքում կամ վերացնել նրանց կանխակալ մտածելակերպը, որը ունեն այդ ժողովրդի վերաբերյալ։ Likelocal-ը առաջարկում է անմիջական կապ տեղացիների հետ, ընթրիկ, ծնունդ, կնունք, հարսանիք, այն իրադարձությունները, որ իրականում տեղի են ունենում այդ համայնքում։ Սա ինտեգրացիա է համայնքում եւ միանշանակ դրական միջմշակութային կապ հյուրերի համար։ Մեր հյուրերը այն մարդիկ են, ովքեր շատ ակտիվ ճանապարհորդում են արևմտյան երկրներից հիմնականում եւ նրանք բաց են փորձառությունների, բաց են ճանաչելու տեղացիների կյանքը եւ մշակույթը։ Միանշանակ ունենք շատ հզոր եւ հարուստ մրցակիցներ, սակայն այն չափորոշիչներով, որով մենք դատում ենք այս ապրանքները, մաչելիություն եւ իրականություն, Likelocal-ը անգերազանցելի է։ Մեր բիզնես մոդելում 3 կողմեր են. հյուրընկալներ, սովորական մարդիկ, ինչպես դուք եք, ովքեր պատրաստ են կիսել իրենց առօրյան հյուրերի հետ, հյուրեր, ովքեր պատրաստ են բացահայտել իրական մշակույթը, եւ Likelocal-ը, որը միացնում է այս 2 կողմերին։ Արդեն ունենք փորձված եւ հաջողված մարքեթինգային ռազմավարություն Հայաստանում, որը ցանկանում ենք ընդլայնել եւ կրկնօրինակել հարավարևելյան Ասիայի երկրներում՝ Վիետնամ, Կամբոջա եւ Թայլանդ։ 4 ամսվա ընթացքում 3 երկիր, 300-ից ավել հյուրընկալներ, 8000-ից ավել ամրագրում։ Սա է մեր ճանապարհային քարտեզը։ Շատ կարճ ժամանակահատվածում Հայաստանում եւ Վիետնամում մենք կարողացել ենք ներգրավել 100 հյուրընկալ, 200-ից ավել հյուրեր ենք ունեցել, մի շարք լրատվականներ իրենց կամոք անդրադարձել են մեր նախագծին։ Այս ծրագրով ցանկանում ենք 9.910.000 դրամի ներդրում, որը ամբողջովին կուղղվի տվյալ երկրներում աշխատակիցների, մարքեթինգային եւ լոգիստիկ ծախսերի համար։ Սակայն 2023 թվականին մեր ցանկությունները շատ ավելի մեծ են, ավելի մեծ ներդրում, ավելի շատ երկրներում։ Մեր թիմը միանշանակ մեր ամենաուժեղ կողմն է։ Ես գրեթե 20 տարվա ቱրիզմի փորձառությամբ ապրել եմ հարավարևելյան Ասիայում եւ աշխատել եմ այնտեղ։ Ձիանա Մկրչյանը ամերիկյան փորձով ծրագրավորող, Ջուլիանան բրազիլական եւ իտալական մշակույթների կրողը եւ դիզայներ, մեր մարքեթինգային գուրուն ինքը հենց աշխարհի ճանապարհորդ է Անտարկտիդայից մինչեւ Տիբետ, եւ ունենք շատ հայտնի եւ հաջողակ բիզնեսմեն ԱՄՆ-ից, ով մեր խորհրդատուն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ապրես, Գևորգ։ Հիմա հարցերը, հիմա դժվար պահը։ Ուղիղ 3 րոպեում տեղավորվեցիք։ Եկեք պարզաբանենք։ Փաստացի սա հարթակ է, երևի application-ի տեսքով։ Web-կայք, այս պահին։ Web-կայք, web-կայք, որտեղ ճանապարհորդները կարող են ստանալ տեղեկատվություն տվյալ երկրի
հյուրանոցների, ռեստորանների, ճամփորդությունների մասին։ Տվյալ երկրում մարդկանց կյանքում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Եթե դուք ունեք, նշում եք ձեր տարեդարձը, ծննդյան տարեդարձ եւ պատրաստ եք ընդունել անծանոթ հյուրերի, դուք գրանցում եք մեզ մոտ եւ ասում եք, այսինչ օր է, այսինչ ժամին իմ ծննդյան տարեդարձն է, համեցեք։ Ինչ որ մեկը ամուսնանում է եւ պատրաստ է ընդունել անծանոթ հյուրերի, նույն կերպ անհասկանալի բաներ կա, կոնկրետ եթե այս գաղափարը կա աշխարհում, այսինքն ինքը ուզում է Հայաստանում ներդնի, թե ինչ որ նոր գաղափար է, այդ նորարական բանը չտեսա ես, էլի։ Այ հիմա հասկացա, սա ինչ որ նոր բան է, խնդրեմ ձեր հարցերը։ Շատ կարևոր գաղափարի մասին խոսեցաք, որպես մշակույթ եւ տեխնոլոգի եւ ստարտափը կարևոր դեր ունի մշակույթին մեջ։ Ինչպես որ Uber գդրեց մշակույթի օրենքը անզանոթ մարդ տնել կուորտոյի մեջ, եւ ցուցուցիկ Airbnb-ն անզանոթ մարդ դան մեջ, ինչպես պիտի համոզեք եւ նույնը ընեք Like Locally-ն հարսանիք դարեթարց եւ մյուս կարևոր ընդանիքի արիտներուն։ Շատ հետաքրքիր է, բայց շատ մարդիկ հետաքրքրված են ընդունել անծանոթ մարդկանց։ Ես 20 տարի երբ աշխատում եմ տուրիզմում, այս դոկտրինը, այս փիլիսոփայությունը մշտապես իմ ապրանքների հիմքում է եղել։ Ես Կամբոջայում ինքս այցելել եմ անծանոթ մարդու հարսանիքի, ԱՄՆ-ում այցելել եմ անծանոթ մարդու տարեդարձի, եւ ինձ համար շատ հետաքրքիր է եղել եւ այդ մարդկանց համար։ Եվ ես վստահ եմ, որ կա այդ շուկան իմ փորձից ելնելով, տեսնելով, որ մի շարք մարդիկ պատրաստ են վճարել որոշակի գումար այցելելու այդ միջոցառումներին, եւ մի շարք մարդիկ պատրաստ են բացել իրենց դռները անծանոթ հյուրերի համար։ Ես ձեզ մասին լսել էի ու շատ ուրախ եմ ձեզ տեսնել այստեղ։ Շատ շնորհակալություն։ Նաև կոնցեպտը շատ հետաքրքիր ու բավական այս պահին արագ զարգացող աշխարհում, ինչքանով որ ես եմ հետևում, կուզեմ հասկանալ, թե դուք ինչով եք ավելի լավը, ավելի հետաքրքիր կամ իգուցե, չասենք ավելի էժան, բայց ավելի լավ փորձառություն տալիս այն հաճախորդներին, որոնք օգտվում են ձեզանից, եւ ոչ օրինակ eTweet կամ մինչև անգամ Viator-ը նմանատիպ բաներ ունի, եթե չեմ սխալվում։ Մյուս մրցակից կազմակերպություններում բոլոր ներգրաված անձիկ պրոֆեսիոնալներ են, ովքեր զբաղվում են տուրիզմով։ Այսինքն իրենք կազմակերպում են այս միջոցառումները եւ սա իրենց մասնագիտությունն է։ Մեր դեպքում սա իրենց մասնագիտությունը չի, եթե ինչ որ մեկը պետք է ունենա այդ հարսանիքը, նշի այդ հարսանիքը, դա իր կյանքի մի մասն է, հա։ Ընթրիքը, ընտանեկան ընթրիքը տեղի է ունենալու։ Այստեղ միակ մանը, որ նրանք անում են երկու հոգու համար ավել են եփում, եւ այսպիսով ծախսերը շատ ավելի նվազ են, ինքնագինը, ինքնարժեք տվյալ ծառայության շատ ավելի նվազ է, եւ իրականության, այսպես ասած, 100%-անոց ներկայացում է մեր դեպքում։ Իսկ մյուս մրցակիցների դեպքում ես ինքս զբաղվել եմ տուրիզմով, զբաղվում եմ տուրիզմով, կազմակերպում եմ միջոցառումներ, այսպես local experience-ներ մենք կոչում ենք, բայց դրանք կազմակերպված են, դա իմ կյանքը չի, եթե ես հատուկ հյուրի պատվերով չանեի, ես դա չէի անի։ Ես ամեն շաբաթ Գառնի կամ Գեղարդ չեմ գնա, եթե իմ ցանկությամբ լինի։ Դա պատվեր է հյուրերի կողմից։ Եվ նույն տրամաբանությունն է Airbnb-ի, Viator-ի կամ eTweet-ի դեպքում։ Գաղափարը հետաքրքիր է որպես տուրիստական նոր ուղղություն, բայց իմ կարծիքով ընդհանուր ներկայացումը կամ իրենց պատկերացումը փոքր ավելի հումա պետք է մշակել ու հղկել այս ամեն ինչը։ Դուք չնշեցիք, իշքանը կարծում շուկայի ծավալ է, ինչ շուկայի մեջ եք մտնում որպես բիզնես։ Եվ հարցերս լրիվ միանգամից տամ։ Ինչ նորույթ է իր մեջ պարունակում ձեր լուծումը, դա կարող լինի տեխնոլոգիական կամ ինովացիոն իշխուր սերվիս։ Հասկանում եք, որ այդ սերվիսի մասով համենայն դեպս նորություն չկա, գոյություն է սերվիսը։ Ինչ նորույթ է իր մեջ պարունակում, որը կապիտալիզացիայի տեսանկյունից ձեզ դարձնում է ունիկալ շուկայում, որ հնարավոր չի ձեր բիզնեսը, բիզնես մոդելը շատ հեշտությամբ կրկնօրինակել, ավելի մեծ ներդրումներով եւ ավելի մեծ հաջողություն ունենալ։ Շատ բարի։ Շուկան, տվյալ դեպքում հարավարևելյան Ասիայի երեք երկրները, որտեղ ցանկանում ենք ներգրավել, բոլորն էլ տուրիստական գիգանտներ են, հա, մինչև համաճարակը Վիետնամ ուներ 18 միլիոն տուրիստներ, Թայլանդ ուներ 25 միլիոն, Կամբոջան ուներ 8-9 միլիոն։
մարտի 15-ից հետո, երբ որ Վիետնամը բացվել է, այս ընթացքում միայն 4.5 միլիոն արդեն այցելություն է եղել եւ վստահ եմ, որ 2023-ին 10 միլիոն իրենք կանցնեն։ Ու այս այցելությունները, այս շուկան կարող եմ վստահեցնել, որ անմիջապես հենց մեր թիրախային շուկան է մեծ ամասամբ։ Ինչ վերաբերում է նորարարությանը, տվյալ դեպքում ես կարծում եմ, որ կան նորարարություն, ինչ առումով մենք նոր հանրային վարկագիծ ենք ձևավորում։ Սովորական մարդիկ, դերձակներ, կոշկակարներ, խոհարարներ, ովքեր ներգրավված չեն եղել տուրիզմում, հիմա հնարավորություն ունեն ներգրավելու տուրիզմում։ Սա նոր մտածելակերպ է, նոր զբոսաշրջային վարկագիծ։ Ես հարց ունեմ կապված ձեր աճի հետ։ Այդ նշեցիք, որ 200 հոսթեր ունեք այս պահին, եթե չի հասկացա։ 100 հոսթ, գրեթե 100 հոսթ, այո։ Այ ինչ է ձեզ պահանջվում, որպեսզի դա դարձնեք մի քանի հազար։ Ու ինչ խնդիրներ եք տեսնում այդ ճանապարհին։ Հայաստանում տվյալ դեպքում Հայաստանում չէ, ձեր շուկան նշեցիք, որ հարավարևելյան Ասիա։ Այո, մենք մի քանի հազար չէ, մի քանի տասնյակ հազար ենք ակնկալում, որ կունենանք մի քանի տարում։ Տվյալ դեպքում ես ակնկալում եմ, որ Վիետնամում եւ Թայլանդում, որտեղ բնակչությունները 90 կամ 80 միլիոն են, մենք կունենանք 3-4000 հյուրընկալներ մի քանի տարվա ընթացքում։ Շատ լավ, իսկ ինչ գործողություններ եք պլանավորում անել այդ նպատակով։ Մենք արդեն փորձ ունենք տվյալ դեպքում Վիետնամում հյուրընկալների վարձում ենք տեղում աշխատակից, ով գտնում է իրենց համայնքում հետաքրքրված անձանց, եւ այդ փորձը արդեն ունենք։ Ես անգամ արել եմ դա օնլայն, հեռավար վարձել եմ մարդու, ով գտել է այդ հյուրընկալներին, ովքեր ծառայություններ մատուցել են հյուրերի համար։ Դա, այսպես ասած, արդեն հղկված ընթացք է։ Գևորգը, շատ շնորհակալ եմ այս փաստարտություն, բայց համաձայն չեմ այս կարապարը, որ ասենք դե 10,000 հյուրասեր չգա Հայաստան։ Օրինակի համար ձեր ստարտափ հաջողիլը 100 հյուրասերն եք, գուսանք, որ շուտով կհասնիք 1,000 և հետո 10,000։ Ես այս աճը շատ հետաքրքրական է, և այս անձերը ձևով մգլան, որ երգիր են ասկի թեսբան։ Ուրեմն ինչպես կքաչելերեք այս անձերը, որ այս կարևոր կորձը ընեն, լավ լավ մասնակցին, ինչպես որ գխոսինք հիմա, որ ծևով մշակույթին վերաբերյալ բանն է, օդարին ընդունիլը եւ այդ անձը երգիր ցկելը լավ դպավորության։ Միանշանակ նշանակում մենք ձախողել ենք այս ուղղությամբ, ու ես ուրախ եմ անգամ ձեր վստահությանը, որ Հայաստանում գտնվեն 10,000, հուսով եմ, որ անգամ միլիոն հյուրընկալներ, միանշանակ դեսպաններ են, քանի որ մարդկային շփումը տվյալ դեպքում զբոսաշրության մեջ ամենաբարձր արժեքներից է, իրականության տեսնել իրականությունը, ապրելը ամենաբարձր արժեքներից է, եւ հյուրընկալներն էլ իրենց կողմից շփվում են այլոց հետ, նրանք էլ տեսնում են, լսում են, ճանաչում են այլ մշակույթներ, բացի այն, որ տալիս են, հա, բացի այն, որ նրանք դեսպան են։ Հուսված եմ, այս կետը 1000 անգամ անցել ենք, բայց ելի հուզմունք կա։ Ես հուսով եմ, որ սա նույնպես կհետաքրքրի տեղացիներին, կհասկանան, կգնահատեն արժեքը այլ մշակույթների հետ շփվելու, այլ մշակույթներից ստանալու, ճանաչելու, մտերմանալու առումով։ Եվ ինչ որ մի պահից սա այդ ձնագնդու էֆեկտը կլինի, թեև ես արդեն տեսնում եմ, մենք լայքլոկլում արդեն տեսնում ենք, մարդիկ հետաքրքրվում են, ցանկանում են հյուրընկալել, բայց ավելի մեծ տեմպեր են մեզ պետք։ Շնորհակալություն, մաղթում ենք ձեր նախագծին, հաջողություն։ Ապրես, Գևորգ։ Լավ է։ Շատ հետաքրքիր նախագիծ էր։ Ինձ օրինակ շատ հետաքրքիր։ Կգնայիք ուրիշ մարդու արսանիկին։ Հա, հաստատ։ Հա։ Իրականում պահանջարկը շատ մեծ է, որովհետև մարդիկ վստահ եմ հոգնել են օնլայն շփումներից, համանավանդ COVID-ից հետո ցանկություն ունեն արդեն ռեալ շփումների, եւ առավելևս միշտ մշակութային այդ կապը շատ կարեւոր է։ Նաեւ մեր համար է կարեւոր, որ արտասահմանցիներին մենք վստահ հայկական մշակույթը։ Միանել մենք սովորենք։ Միանել մենք սովորենք։ Այո, հետաքրքրական է երկու գոմեն, ասենք դե մարդիկ գսեն որպես կյանքի փորձառություն, խնդկական հարսանիք երթալ։ Այո, այո, հետաքրքիր է։ Ինչու՞ չէ, հայկական հարսանիք երթալ։ Եվ դա միայն առիթները չեն, ասենք նույն հաց թուխը կարող է հրավիրել մարդկանց հաց թխելու պրոցեսին մասնակցել։ Կարող ես անգամ հրավիրել սուղակի քոտուն ճաշի միասին ընտրելու, ու դա շատ ավելի recurring
Իսկ հիմա ցանոթանանք գաղափարը բիզնես դարձնել ցանկացող մեր հաջորդ թիմի գործունեությանը։ Ընկերությունը ստեղծվել է 2020 թվականին, բայց ընկերության միտքը գաղափարը գոյություններ արդեն 2016 թվականին։ Ես այդ ժամանակ սովորում էի Երևանի գինու ակադեմիայում, ու ավարտելուց հետո զգացի, որ փոքր արտադրությունները, որ այդ ժամանակ արդեն բումը գնում էր, մեծ քանակությամբ ստեղծվում էին, խնդիր ունեն վաճառքի հետ։ Միտքը առաջացավ ստեղծել online shop, որը կոժանդակի գինու վաճառքի հետ կապված։ Հիմնականում մեր թիմը վիրտուալ է տարբեր տեղերից, 4 հոգի ենք հիմա հիմնականում, բայց կան օգնողներ, մեր նոր product-երի հետ կապված թիմը ընդառնվում են, օրինակ հիմա մենք product ունենք, որը մշակման process-ում է, նրա վրա աշխատում են 6 հոգի։ Հենց որ մայ թիմը դեռ early and live-ը, այդ մենք մեծ product-ը։ Ընկերությունը հիմա ինտենսիվ online հարթակում իր content-ի մեծացման վրա է աշխատում։ Մենք նպատակ ունենք, որ ներկայացնենք ամբողջ Հայաստանի գինեգործական այդ ենթակառուցվածքների իր ամբողջ էությամբ բոլոր արտադրանքների մասին տվյալներով։ Թիմի ներկայացուցիչն արդեն այստեղ է, համեցեք եւ ներկայացրեք ձեր թիմի գաղափարը։ Դիմավորեք։ Բարև ձեզ, ներկայացեք, խնդրեմ։ Բարև ձեզ, ես Նայիր Գրիգորյանն եմ, Wine.net գինեգործական տեղեկատվական հարթակի հիմնադիրը եւ Mind Wine հավելվածի համահիմնադիրը։ Շատ լավ, դուք ունեք 3 րոպե, պատրաստ եք։ Այո։ Ժամանակը գնաց։ Գինեգործության ոլորտի մեր վերջին ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ Հայաստանում հիմնական գինու վաճառքի ուղություններն սուպերմարկետներն են եւ խանութները, որտեղ տեսականին սահմանափակ է։ Իսկ հայ սպառողները գինիների մասին տեղեկատվություն ստանում են հիմնականում մտերիմներից, սոցցանցերի գովազդից եւ վաճառասրահների աշխատողներից, ինչը ստեղծում է մի շարք խնդիրներ, հատկապես ոչ խոշոր արտադրողների մոտ, որոնք խնդիր ունեն այդ երկու ուղություններում հայտնվելու եւ իրենց տեղեկատվություն իրենց գինների մասին սպառողներին հասցնելու։ Իսկ սպառողներն էլ իրենց հերթին սահմանափակ տեղեկատվություն ունեն շուկայում մարկա գինիների մասին։ Այս եւ նմանատիպ այլ խնդիրներ լուծելու համար մենք մտածել ենք հավաքել միտեղ սպառողներին եւ գինի արտադրող վաճառողներին մեկ հարթակում։ Մեր հավելվածի սպառողներ կարող են հանդիսանալ ինչպես բոլոր արտադրողները, այնպես էլ վաճառողները եւ վերավաճառողները։ Մյուս կողմից էլ սպառողների մեջ են ներառված իհարկե գինեսերները։ Ունենք մրցակից, Հայաստանում չունենք մրցակիցներ, բայց ունենք միջազգային մրցակիցներ եւ անուղակի մրցակիցներ, որոնց հետ մրցելու ենք մեր լրացուցիչ նորարարությամբ եւ մի շարք առավելությամբ, առավելություններով։ Եկամուտ ստանալու ենք հավելվածով պատվիրված գինիների միջնորդավճարից, իհարկե երկրորդ տարում ակնկալում ենք նոր վճարույթի ծառայությունների ավելացում։ Մարքեթինգը, ինչպես բոլոր հավելվածները, ռազմավարությունը կառուցված է հիմնականում անհատական շփումներով խոշոր սպառողների հետ, գովազդով, սոցցանցերում, սոցցանցերով եւ ցուցահանդեսներում մասնակցությամբ։ Այս պահին գտնվում ենք ակտիվ ներդրումների ներգրավման պրոցեսով, որի ծախսերը մոտավորապես կիրառվում են այս տարբերակով։ Ունենք պրոֆեսիոնալ թիմ, որը մշտական համալրման մեջ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մեր մասնակցին։ Մինչ ժյուրի մասնագիտական հարցերը եկեք պարզաբանանք։ Վիվինո ծրագիրը նշեցիք, որին ես շատ լավ ծանոթ եմ, ինքս գինու սիրահար եմ եւ շատ է փրկել թե ռեստորանում, թե խանութում, սուպերմարկետում գինի գնելուց, խմելու համար, նվեր տանելու համար։ Հերոստատիտողի համար էլ ասեմ, դա հետաքրքիր մի ծրագիր է, որտեղ դու կարող ես հեռախոսով նկարել գինին եւ այդ անվանումով քեզ կպատմի այդ գինու մասին ամեն ինչ, որտեղ է արտադրված, ինչ գնային սանդղակի մեջ է եւ կարծիքներ։
Ինչով է ձեր ծրագիրը, ձեր նախագիծը տարբերվում օրինակ այս ծրագիրից։ Մեր նպատակն է ստեղծել մի նոր մշակույթ, հավելված, որը հնարավորություն կտա ամբողջովին մտնել գինու աշխարհի մեջ։ Vivino-ն մենակ ներկայացնում է գինիները։ Մեր նպատակն նաև այն է, որպեսզի այդ հավելվածից օգտվողը ոչ միայն ծանոթանա գինու հետ, ոչ միայն կարողանա գնի գինին ցանկացած երկրում, ցանկացած վայրում, եթե այդ երկրում կհուզած գինի կա, այլ նաև հնարավորություն ունենա ամրագրել գինու համտեսի սրահներում կոնկրետ երկրի սեղան իր համար, գինու միջոցառումների ժամանակ տոմս այդ միջոցառմանը մասնակցելու ազմու։ Այսինքն մի օգնական, որը գտնվում է քո սմարթֆոնում եւ ամբողջ գինու աշխարհը քեզ հնարավորություն է տալիս հասանելի դարձնել ցանկացած երկրում, որտեղ դու կլինես։ Դու տուրիստ ես, գնում ես այլ երկիր, միանգամից բացվում է այդ երկրների գինու տվյալների բազան, որը հնարավորություն է տալիս քեզ ընտրել։ Դու գտնում ես արտասահմանում, բայց ուզում ես քո գործընկերոջը հյուրասիրել հայկական գինով, բացում ես ու մանես գալի հայկական գինին այդ երկրում։ Բացում ես պայուսակդ, մանես չէ, բացում ես սմարթֆոնդ։ Այ մեր նպատակը դա է, ստեղծել մի նոր երևույթ, որը հնարավորություն կտա քեզ չմտածել գտնել քո սիրածը, ընդ որում միաժամանակ ծանոթանալ նորություններին։ Եթե դու սիրում ես Արենի խաղողի գինի, ի շուկայում հայտնվել է նորություն, դու դա կիմանաք առաջինը։ Ճիշտ է, Vivino-ն կա, ու ասենք շատ օգտատերեր ունի, բայց մեր հավելվածը իմ կարծիքով ավելի ֆունկցիոնալ է լինելու ու ավելի հեշտ օգտագործվող։ Շատ լավ, մի խոսքով ամեն ինչ գինու մասին ձեր հեռախոսի մեջ, ձեր սմարթֆոնի մեջ։ Ամեն ինչ մի վայրում, գինու աշխարհը մի կետում։ Շատ լավ, խնդրեմ ձեր հարցերը։ Ձեր առաջնային նպատակը Vivino-ի ալտերնատիվ ստեղծելն է, որը նաև կապահովի ամրագրումներ եւ գինու ինչ-որ համտեսներ, թե հայկական գինին աշխարհում ներկայացնելը, որովհետև մի քիչ արդեն սկսեցի բանել, թե դա ոնց որ երկրորդ պլանի միտքեր, որ հայկական գինին ինքը հետը գնա։ Ինքը իր նպատակը գինու աշխարհը ներկայացնող հավելված ստեղծելն է ամբողջ աշխարհում։ Այդ դեպքում ին վերջի հարցը, մինչև կոլեգաներից փոխանցել է, ո՞նց եք պատրաստվում մրցել օրինակ հենց նույն Vivino-ի հետ։ Ես էլ ինքս ակտիվ օգտագործում եմ, շատ սիրում եմ ու շատ հարմար, բազմամիլիոնանոց օգտատերերով հավելված արդեն պլատֆորմ։ Ո՞նց եք պատրաստում իրանց հետ մրցակցել։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն մենք շատ մեծ բանակ ունենք օգնականների, հիմնականում դրանք մեր վաճառողներն են եւ արտադրողները։ Մեր գինիները այսօր մոտավորապես կեսից ավելին արտահանում է արտասահման եւ մենք ունենք ներկայացություններ շատ երկրներում։ Այդ նույն երկրների միջոցով եւ այդ վաճառողների միջոցով մենք մեր հավելվածը սկսենք տարածել։ Արդյունքում մեր տարածումը սփյուրքը մեծ մասամբ մեզ դա կօգնի։ Պլյուս լրացուցիչ հնարավորությունները, լրացուցիչ ֆունկցիաները մեր հավելածին հնարավորություն կտան մրցել նաեւ այլ մակարդակում հենց նույն Vivino-ի հետ։ Նաև նշեմ, որ Vivino-ն ինքը աշխատում է հիմնականում ամերիկյան եվրոպական շուկաների վրա։ Մնացած շուկաներում նա իր վաճառքի ֆունկցիաները չի աշխատացնում եւ չունի լրացուցիչ ամրագրման հնարավորություն, ինչը մենք կապահովենք։ Եվ Vivino-ն չկա նաեւ տվյալների այն բազան, որը մեզ է բնորոշ, այսինքն չկա զարգացած SNG-ի երկրների գինիների բազան, որտեղ այդ ֆունկցիաները նա չի աշխատեցնում։ Դա մեզ առավելություն կտա արագ այդ շուկաներում զբաղեցնել տեղ, հետո նոր արդեն մրցել Vivino-ում իր դաշտում։ Մտածում եմ նմանատիպը կա, կուզենայի մանալ ինչքանով է տարբեր, ու եթե հայկական է, ինչու՞ չէ օգտագործել հայկականը։ Իսկ ներգայացուցիկ ծեր մրցակիցներում, բայց ստարտափին համար ամենանվտանգավոր մրցանակիցը հաջողորդին անդարբերությունը, այսինքն առաջին խնդիրը, որ անձը համոզվի այդ ոլորտին պրոդուկտը կործած է։ Երկրորդ հարցը գլա, որ այդ լուծումը ինքը գնե, այսինքն գքրե կամ զատ գբահե, և հետո երրորդը գլա սովորական մրցանակիցները։ Ուրեմն հարցումս, ինչպես կգդրեք այդ անդարբերությունը հաջողորդին, ապակա հաջողորդին։ Ուրեմն մենք ունենք երկու սեգմենտ հաճախորդների, առաջինը դրանք վաճառողներ, արտադրողներն են, և երկրորդը սովորական օգտագործողները, սովորական գինիսերները։ Արտադրողները վաճառողներին ինքնանով է կարևոր այս հավելվածի արկայությունը, որովհետև շատ հեշտությամբ իրենք ինտեգրվում են և հասանելի են դառնում բոլոր օգտագործողներին, գինիսերներին, և դա լինելու է անվճար։
իրանք դրանք անգամ եթե իրանք հնարավորություն ունեն վաճառելու ուղիղ, իսկ մեր փոքր արտադրողները դա ունեն, նրանք կարող են վաճառք իրականացնել հավելվածի միջոցով, այսինքն եկամուտի բանկում, ոնց որ Uber-ը։ Վարորդները շահագրգռված են, որ Uber-ը զարգանա։ Իսկ գինեսերների հետ կապված, գինեսերները միշտ հատկապես ակտիվ գինեսերները մեզնից ստանալու են համապատասխան տոկոսային բոնուս, որը հնարավորություն կտա էլ ավելի էժան գնել, քան թե սովորական խանութից։ Իսկ այսքանով փորձեցի համալսարանում։ Մեր նպատակն է, որ բոլոր հետաքրքրված կողմերին հնարավորություն տանք մի տեղում ավելի ինտենսիվ իրար հետ շփվելու և փոխադարձ օգուտ ստանալու։ Տեսեք, դուք ավելի շատ ներկայացնում եք որպես նորությունների, ասենք, լրատվական բան, որ ասենք, նորություններ, թարմացումներ, ինչ-որ ինֆորմացիա, տեղեկատվական հարթակ եք դուք ավելի շատ ներկայացնում։ Ինչն է հանդիսանում ձեր ստարտափի տեխնոլոգիական նորությունը։ Տեխնոլոգիական նորությունը հանդիսանում է այն, որ մեր հավելվածում կիրառվելու են ժամանակակից բանականության, արհեստական բանականության էլեմենտներ, որը հնարավորություն կտա էլ ավելի ինտեգրվել user-ի համար համապատասխան առաջարկ անելու համար։ Այս պահին ինչքան գումար ներդրված։ Այս պահին մոտավորապես մոտ 2-3 միլիոն դրամ։ 10 տարում ինչ կարժենա ձեր բիզնեսը 10 տարի հետո կամ 2 տարի հետո։ 2 տարի հետո երևի 10 միլիոն դոլարային։ Երևի։ Մենք ձգտելու ենք դրան։ Շատ շնորհակալություն, մաղթում ենք ձեր նախագծին հաջողություն։ Շնորհակալություն, ծեծեց։ Հետաքրքիր նախագիծ էր, օրինակ ես չեմ հիշում, Vivino-ի մեջ կար, օրինակ, սոմելիեի ֆունկցիա կա, որ առաջարկի, չկա, չէ։ Իմ կարծիքով ես երբ օգտագործել եմ, տեսել եմ ուղղակի մյուս օգտագործողների գնահատականների ինչ-որ միջին։ Տեխնոլոգիական առումով կարելի է օրինակ սոմելիեի ֆունկցիա ավելացնել։ Իրանք ուզում են նման մի բան։ Հա, շատ լավ բան է, օրինակ քո փորձի վրա, թե դու ինչ գիներ ես, ոնց է երաժշտական ծրագրերում SoundCloud-ում, չէ՞, քո լսածի վրա ասում ես, քեզ նաև սա ենք խորհուրդ տալի։ Նույնը կարելի է գինու հետ, դու խմում ես այս գինիները, քեզ խորհուրդ ենք տալի նոր զելանդական, որը դու չգիտես։ Շնորհակալություն։ Հարգելի հերոստատիտող, դուք դիտում եք Գաղափարից բիզնես հերոստամրցույթը, որտեղ լավ գաղափարները թանկ են գնահատվում։ Իսկ գաղափարներին բիզնես դառնալու ուղեգիր տալիս է մեր ժյուրին, որին իր տեսածն ու լսածը ամփոփելու համար ժամանակ է անհրաժեշտ։ Այսօր հրավիրված երկու թիմերն էլ ներկայացրեցին իրենց գաղափարները։ Հրավիրում եմ մասնակիցներին տաղավար։ Ժյուրին արդեն ամփոփել է իր գնահատականն ու կարծիքը, իսկ այս ծրարում ժյուրիի երկրորդ խմբի գնահատականն է, որը կբացեմ հենց հիմա։ Հիշում եք, չէ՞, որ մենք ժյուրիի երկրորդ խումբ ունենք, որը կազմված է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ներկայացուցիչներից։ Երկու հոգանոց կազմը հետևում է մրցույթին և իր գնահատականը ահա ներկայացրել է փակ ծրարով։ Թիմերին անհրաժեշտ է 3 կողմ ձայն, որպեսզի ստանան 10 միլիոն դրամաշնոր։ Այսպիսով, առաջին թիմին երկու հոգանոց ժյուրին տվել է 2 կողմ ձայն, այսինքն անհրաժեշտ է ընդամենը 1 ձայն, որպեսզի ստանան դրամաշնորը։ Իսկ հիմա լսենք մեր տաղավարում գտնվող ժյուրիի կարծիքը։ Խնդրեմ։ Like locally-ին, մշակույթին շարժումը շատ կարևոր է։ Վտանգ կա անշուշտ, որովհետև այսպիսի քաղաքապարը ցեվով մը նոր է, ուրեմն աջելու արագությունը այնքան կարևոր է։ Ես գոմն եմ։ Ես ձեզ շնորհավորում եմ, քանի որ դուք ստացաք անհրաժեշտ 3-րդ կողմ ձայնը։ Շնորհակալություն։ Ամեն դեպքում եկեք տեսնենք, կստանանք դուք 4-րդ կողմը եւ 5-րդը։ Խնդրեմ, ձեր գնահատականը։ Շնորհավորում եմ։ Իմ ձայնը արդեն իսկ որոշիչ չէ, բայց ուղղակի մի քանի նկատ առում, կուզեի մի փոքր ավելի հստակ պատասխաններ ձեզանից հետագայում լսել, կապված ձեր բիզնեսի շուկայի չափերից, հստակ հաճախորդների ընթիրախներից, որոնք որ դուք փորձում եք ներգրավել եւ այլ եւ մնացած էլի որոշ պարամետրերով, բայց ընդհանուր առմամբ, ինչպես գործընկերս նշեց, շատ հետաքրքիր կոնցեպտ է ու աճող դինամիկ շուկա, ձեզ հաջողություն եմ ցանկանում, ես եւս կողմ եմ։ Շատ շնորհակալ եմ։ 4-րդ կողմը։ Խնդրեմ, պարոն Սահակյան, ձեր գնահատականը։ Արդեն իսկ դժվար է գործընկերների կարծիքից հետո եւս լրացնել, բայց նախ կողմ եմ, երկրորդը, տեսեք,
դուք մտնում եք նորարարական մի ոլորտ, հա, ինքնին ծառայությունը նորարարական է, բայց ինչպես ես արդեն նշեցի, ունիկալությունը ապահովելու համար, յուրահատկությունը ձեր բիզնեսի ապահովելու համար, դուք պետք է տեխնոլոգիական նորարար լուծումներ ներդնեք նաև ձեր բիզնեսի մեջ. Ես հուսով եմ, որ դուք դա կանեք, և մեր նախարարության աջակցությունը այսքանով չի ավարտվելու, մենք կհետևենք ձեր հաջողությունների։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք Like Locals թիմին։ Իսկ հիմա Wine Net թիմի գնահատականները։ Երկու հոգանոց ժյուրին, որը ներկայացրել է այս ծրարում իր գնահատականը, տվել է ոչ մի կողմ ձայն ձեր նախագծին։ Տեսնենք, բայց ձեզ անհրաժեշտ ընդամենը 3, տեսնենք թե ինչ կասի մեր տաղավարի ժյուրին։ Խնդրեմ, ձեր գնահատականը։ Այս ոլորտը նաև մեր երկրին համար շատ կարևոր է, որպես ներկայացվի բարձր մակարդակով product, և այնպես է։ Իսկ հիմնական խնդիրը և վտանգ, որ կտեսնեմ, հաճախորդը հստակ չէ, և ասի կոցելը շատ կարևոր է, ուրեմն ասի գետի վերապերյալ թշպախտապար կողմ չեմ գնալա։ Ձեր գնահատականը։ Ես եւս դեմ եմ քվեարկել այս անգամ, բայց տեսնում եմ մեծ ենթուզիազմ թիմի կողմից, ու նաեւ տեսնում եմ կարծիքներին, դիտարկումներին բաց լինելու առկայություն, ինչը շատ կարևոր է coachability-ին, իմ կարծիքով ստարտափների ամենակարևոր հատկանիշներից է ստարտափ թիմերի։ Իմ կարծիքով ձեզ մոտ կա խնդիրը ձևակերպելու կարևորություն, անհրաժեշտություն այս պահին։ Երբ որ ավելի լավ հասկանաք, թե ինչ խնդիր եք փորձում լուծել, շատ ավելի բնական ձևով կկարողանանք հասկանալ, թե նաև ինչ լուծում եք տալիս։ Առաջարկում եմ մի քիչ մտածել այդ ուղղությամբ, ու ամենակարևորը շատ խոսեք պոտենցիալ հաճախորդների հետ, որպեսզի կարողանանք հասկանալ այդ խնդրի ձևակերպումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սակյան, ձեր գնահատականը։ Իմ գնահատականը նույնպես բացասական է, օրինակ ձևով այսօր ժյուրին լրիվ սինխրոն է, և ի հավելում եմ, ինչ իմ գործընկերն ասեցին, ես կնշեմ, որ այո, դուք շատ ունեք աշխատանք տանել պոտենցիալ հաճախորդների հետ, այն սեգմենտների հետ, որ մենք հնարկեցինք, նաև գինեգործների միության, գինարտադրողների հետ, և ինչ որ ես ձեզ կառաջարկեմ, ավելի շատ աշխատել այս ընթացքում, և հաջորդ տարի դիմել մեր այս նույն ծրագրին, բայց գաղափարի մակարդակից, որովհետև եթե դու գաղափարի մակարդակից մասնակցեիք այս դրամաշնորհի ծրագրին, ես վստահ եմ, մեր ինկուբացիոն ծրագրի արդյունքում այս բոլոր հարցերի պատասխանը, ինչը որ մենք հնարկեցինք և տեսանք թերացումներ, դուք արդեն լուծած կլինեիք և ավելի հաջողված կլինեիք։ Շնորհակալություն, մաղթում ենք ձեր նախագծին հաջողություն։ Այս հաղորդման շրջանակներում միգուցե չստացավ այն գնահատականը, որ դուք սպասում եք, բայց կարծում եմ դա չի խանգարելու ձեր ընտրած ճանապարհը անցնելու համար։ Մաղթում ենք ձեզ հաջողություն։ Իսկ պարոն Սահակյան, խնդրում եմ հանձնեք 10 միլիոն դրամի սերտիֆիկատը մեր այսօրվա հաղորդման հաղթողին։ Շատ անելիքներ ունենք, կմասնակցեք մեր ակցելերացիոն ծրագրին հարցերի լուծումներին։ Այսօր այսքանը, իսկ դուք համարձակ եղեք և գաղափարները դարձրեք բիզնես։ Շնորհակալություն։